համար բարդ որոշում էր ու չէի հասկանում։ Որոշումը կայացրել եմ մի քիչ ինձ random։ Բավականին երկար եմ աշխատել բանկային համակարգում, աճի հեռանկարներ գրեթե չկան։ Եթե ընկնեի միայն փողի հետևից, ես չէի փոխի մասնագիտությունը։ Ամեն դեպքում առաջին փորձս հաջողությամբ չպսակվեց, ձախողվեցի։ Ես էլ չեմ ուզում հետ գնամ Ռուսաստան։ Ողջույն, ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել Մաճար 44 ռեստորանին մեզ այսօր այստեղ հյուրընկալելու համար։ Ողջույն, սերով։ Մի քիչ խոսենք ձեր կյանքի մասին, մինչև Հայաստան տեղափոխվելը, ինչով եք զբաղվում Ռուսաստանում։ Ես ապրել եմ Ռուսաստան համարյա իմ ամբողջ կյանքը 21 տարի։ Տեղափոխվել եմ, երբ որ 5 տարեկան էի, տենց իմ ընտանիքի հետ։ Սովորել եմ դպրոցում, ավարտել եմ ու ընդունվել եմ համալսարան, բժշկական համալսարան ու որպես ատամնաբույժ մասնագետ ավարտել եմ։ Այսինքն այստեղ եք ծնվել, հետո տեղափոխվել։ Այո, ծնվել եմ Վանաձոր քաղաքում։ Ինչու որոշեցիք փոխել մասնագիտությունը։ Ես ի սկզբանե տենց մեծ սեր չունեի իմ առաջի մասնագիտության հանդեպ, ոնց որ այդ որոշումը կայացրել եմ մի քիչ ինձ random, բայց երբեք չէի կասկածում, որ երբեք ուշ չի փոխել քո ոլորտը ու այդ որոշումը ես ոնց որ իմ մեջ աճացրել եմ շատ երկար ու ի վերջո Հայաստան տեղափոխվելիս այդ որոշումը կայացրել եմ։ Այսինքն համալսարանում եք սովորել, ավարտել եք, հետո աշխատել եք այնտեղ։ Կարելի ասել, եթե չեմ աշխատել, տենց պրակտիկա եմ անցել որոշ, բայց հենց բուն աշխատանքի չեմ անցել։ Այ դուք աշխատել եք ուսումը ավարտելուց հետո եւ բանկում եւ ապահովագրական ընկերությունում։ Որ աշխատանքն ավելի հաճելի ձեզ համար։ Քանի որ իմ նեղ մասնագիտությունը ապահովագրական գործներ, այստեղ ես ինչ շատ լավ էի զգում, ինչպես ասում են ձուկը ջրում։ 1-2 տարի աշխատելուց հետո հասկացա, որ ոլորտը շատ դանդաղ է զարգանում, աճի հեռանկարներ գրեթե չկան կամ շատ դանդաղ է տեղի ունենում, եւ հենց այդ ժամանակաշրջանը համընկավ բանկային համակարգում էական փոփոխությունների հետ, կտրուկ զարգացումների հետ եւ որոշեցի ինձ փորձել արդեն իմ մասնագիտությանը մոտ զարգացող մեկ այլ ոլորտում։ Այ ինչպես արեցիք առաջին քայլը։ Առաջին իսկ հայտից հետո ստացա հարցազրույցի հրավերը, բոլոր փուլերը հաջողությամբ անցա եւ առաջարկը ստացա, տեղափոխվեցի, մոտ 3-4 ամիս գտնվել եմ սովորելու պրակտիկայի շրջանում, որպես պրակտիկանտ էի, որից հետո արդեն հիմնական աշխատող առաջարկ ունեցա, որը ընդունեցի։ Բավականին երկար եմ աշխատել բանկային համակարգում, մոտ 8 տարի, չնայած այդ ընթացքում բարբերաբար բաժիններ էի փոխում։ 2-3 տարի որևէ բաժնում աշխատելուց հետո հասկանում էի, որ արդեն հետաքրքիր չի, տեղափոխվում էի այլ բաժին, մինչև որ հասկացա, որ տարբերություն չկա, որ բաժնում կլինեմ, մեկը որոշ ժամանակ անց աշխատանքը դառնում է նմանատիպ եւ սկսեցի փնտրել այլ ուղղություն, որտեղ հետաքրքրությունները, աշխատանքային հետաքրքրություններն ավելի շատ են, ոլորտը զարգացող է, հնարավորություն ունեմ անընդհատ նոր բան սովորելու, մեկ օրը նման չի լինի նախորդ օրվան։ Շատ դեպքերում հայերը լքում են Հայաստանը, որովհետև չեն կարողանում գտնել աշխատանք, որը կապահովի իրենց եւ իրենց ընտանիքի գոնե նվազագույն կարիքները։ Բնակչության 30%-ը ապրում է աղքատության մեջ։ 40% մարդիկ շատ չեն հեռացել այդ շեմից։ Մեր թիմով, ներգրավելով ամենամեծ եւ ամենապրակտիկ փորձով լավագույն մասնագետներին, մենք ստեղծել ենք IT մասնագետների պատրաստման կենտրոն եւ դրել ենք նպատակ մինչեւ տարվա վերջ 10,000 մարդու ներգրավել այս ոլորտում։ Մեր առաջադրանքն է 3 տարվա մեջ ներգրավել ավելի քան 100,000 մարդ IT ոլորտում եւ մենք ունենք հստակ մեխանիզմներ, ոնց ենք մենք դա անելու։ Այսօր մարքեթինգը այնքան կարևոր հմտություն է, որքան որ 20-րդ դարում գրել ու կարդալ իմանալը։ Թվային աշխարհում չիմանալով բազային գիտելիքներ դիջիտալ մարքեթինգում, դու չես կարող լինել ամենապահանջված մեքենա սարքողը կամ իրավաբանը։ Այսօր թվային մարքեթինգը պետք է իմանան բոլորը եւ մենք տալիս ենք շատ հստակ գործիք, որով յուրաքանչյուր մարդ կարող է աշխատել նվազագույնը $1000 գումար մեկ ամսում։ Սովորիր օնլայն IT մասնագետների պատրաստման կենտրոնը տալիս է հնարավորություն անցնել 57 հստակ քայլ եւ հասկանալ, թե ինչպես կարելի է հասնել այդ նպատակին։ Եվ այսպես 50 վիդեո դաս, 500-ից ավել օնլայն թեստ,
40 պրակտիկ առաջադրանք, 35 ինստրումենտ, պրոյեկտ եւ աշխատանք գտնելու համար, մի շարք հարթակների հասանելիություն եւ ամենակարևորը՝ միջավայր եւ թիմային աշխատանք, որը ձեզ թույլ կտա հասկանալ, թե ոնց կարելի է դիջիթալ մարքեթինգով հասնել առնվազն $1000 ամսական եկամտին եւ անել դա հենց քո համայնքում։ Կարևոր չի որտեղ ես դու ապրում, դու կկարողանաս գնալ եւ բանկամատից հանել այդ գումարը։ Կարճ ասած, հենց հիմա անցիր սովորիր.online կայք լինքով, որը կգտնես նկարագրության մեջ եւ ստացիր անվճար դաս, որտեղ կիմանաս ով է դիջիտալ մարքետոլոգը, ինչով են զբաղվում, ոնց եւ որքան է վաստակում գումարը։ Աղքատությունը կարելի է հաղթահարել միայն գումար վաստակելով, իսկ գումար վաստակել կարելի է սովորելով։ Դե ուրեմն ամեն ինչ շատ պարզ է։ Սովորում ենք, աշխատում գումար եւ այդ կերպ կունենանք հզոր կրթություն, հզոր անվտանգություն եւ հզոր պետություն։ Լինքերը նկարագրության մեջ։ Սպասում ենք ձեզ Սովորիր on-line-ի շարքերում որպես ուսանող կամ որպես աջակից։ Շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ մենք շարունակում ենք։ Եթե ընկնեի միայն փողի հետևից, ես չէի փոխի մասնագիտությունը, բայց ինձ համար շատ կարևոր էր իմ աշխատանքից հաճույք ստանայի, այդ առաջինն է, ու ես հասկանում էի շատ պարզ, որ ամեն առավոտ արթնալիս ես չեմ ուզում գնամ ատամնաբուժարան։ Իսկ ինչպես որոշեցիք հայրենիք վերադառնալ։ Իրականում այդ միտքը ես միշտ ունեի, համալսարան ընդունվելուց արդեն ցանկություն ունեի։ Ես Հայաստան գալիս էի ամեն ամառ, ոնց որ մեծամասնություն Թուրքի հայերը, բայց մշտական մնալը ինձ մի քիչ ինձ համար բարդ որոշում էր ու չէի հասկանում ոնց դա պետք է իրականացնեմ։ Ու ինձ մի քանի ինձ հանգամանքներ ոնց որ բրթեցին։ Համաճարակից սկսելուց առաջ ես եկել էի Հայաստան ուղղակի հանգստանալու, բայց երբ որ այդ ամեն ինչը տարածվեց, կորոնավիրուսը, լոկդաուն, ես չկարեցա ուղղակի հետ գնամ Ռուսաստան, մոտավոր կես տարի ես տոմս էի առնում ու այդ տոմսը կորում էր։ Այդտենց շարունակ կես տարի ես Հայաստանում էի, իրականում չգիտեի ինչով զբաղվեի, դժվար ժամանակային պերիոդ էր ինձ համար։ Հետո սկսվեց Արցախյան երրորդ պատերազմը ու դրանից հետո արդեն իմ որոշումը արդեն ոնց որ կայացված էր, որ ես պիտի մնամ Հայաստանում։ Իսկ չեք վախենում, այդպես միանգամից sense միջավայրը փոխելուց, նոր կյանք սկսելուց նոր միջավայրում վախեր չունեի։ Իրականում ինձ թվում է դա մարդուց է կախված, ես շատ հեշտ եմ միջավայր փոխում ու դուրս գալիս է այդ ամեն ինչը, այդ փորձը ու ինձ համար բարդություն չի եղել միջավայր փոխելուց։ Այդ ձեր հետաքրքրությունը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի նկատմամբ որտեղից առաջացավ։ Ինձ փոքրից այդ ոլորտը հետաքրքիր էր իրականում, բայց ոնց որ չգիտեի որտեղից պետք է սկսեմ ու այն տարիքում որ պետք է որոշում կայացնես թե ինչ մասնագիտություն ես դու ընտրելու, ոնց որ այդ մասնագիտությունը ես իմ մտքերից մեջ չկար, չգիտեմ խի տենց ստացվեց, բայց միշտ հետաքրքիր է այդ ոլորտը ու Հայաստան տեղափոխվելուց ես ընկա մի հատ շատ հետաքրքիր շրջապատ, որի 90% ճարտարագետներ են ու ծրագրավորողներ են։ Այդ շրջապատը ինձ շատ մեծ մոտիվացիա տվեց, որ երբեք ուշ չի այս ոլորտ մտնելը։ Ձեր ընտրությունը կանգ առավ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի վրա, ինչպես, ինչու։ Քանի որ հիմա արդեն զարգացող ոլորտ տեղեկատվական տեխնոլոգիաներն են, ինչպես օրինակ 10 տարի առաջ բանկային համակարգներ, հիմա դա տեղեկատվական տեխնոլոգիաներն են, եւ ես ինքս ուզում եմ լինել այդ զարգացման մի մասը, զարգանալ ոլորտի հետ, ոչ թե կողքից լինել ուղղակի նայողի, հետևողի դերում։ Իսկ առաջին քայլը ինչպես արեցիք։ 2017 թվականին արդեն հստակ որոշել էի, որ հենց ընտրում եմ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը եւ սկսեցի ուսումնասիրել iOS Swift ծրագրավորման լեզուն։ Կուրսերը բարեհաջող ավարտելուց հետո արդեն սկսեցի աշխատաշուկան ուսումնասիրել եւ հասկացա, որ այդ թվականներին մեր մոտ այդքան էլ պահանջված մասնագիտություն չէ դա։ Շատ քիչ ընկերություններ կային, որ այդ լեզվով մասնագետների էին ուզում, այն էլ սկսնակ, բայց բավականին երկար մոտ 1 տարի փնտրել եմ։ Այդ ժամանակ դեռ զուգահեռ աշխատում էի բանկում, այնպես չէ որ դուրս էի եկել։ Ամեն դեպքում առաջին փորձս հաջողությամբ չպսակվեց, ձախողվեցի եւ որոշեցի ինչ-որ ժամանակ ստոպ տալ, նախ ուսումնասիրել աշխատաշուկան, հասկանալ շուկան ինչ պահանջներ ունի։
Եվ հետո ընտրել այնպիսի մասնագիտություն, որը ավելի համապատասխան կլինի իմ background-ին, կրթությանը, աշխատանքային փորձին, որտեղ ես ինձ ավելի վստահ կզգամ, կունենամ հիմք ի տարբերություն ծրագրավորման ոլորտի, որտեղ ես չունեի տեխնիկական կրթություն եւ ինձ շատ դժվար էր այդ ոլորտում առաջին քայլերն անելը։ Այդպես եւ այդ ժամանակաշրջանը համընկավ 2020 թվականի կորոնավիրուսի համավարակի հետ սահմանափակումներ, արդեն դուրս էի եկել բանկից եւ ամբողջությամբ դրվեցի իմ նոր մասնագիտությանը, ուսումնասիրություններին, այդտեղից սկսեց նոր մասնագիտություն ձեռք բերելու process-ը։ Պատերազմի ժամանակ ամրապնդվեց այդ որոշումը այստեղ մնալու։ Այո, իրականում պատերազմ գնալն էլ է շատ հետաքրքիր պատմություն իմ կյանքում։ Ես ընդհանրապես ռազմական գործի հետ կապ չունեի, ես իմ առողջության պատճառներով չեմ ծառայել համաճարակի վաղ, չգիտեի ինչով զբաղվեի ու պատահաբար Facebook-ում հանդիպեցի մի հատ հայտարարություն, որ ոման ողջ մնալու արվեստը կազմակերպում է հավաք, տնասորիա հավաք անտառներում։ Թվաց շատ հետաքրքիր պիտի անցնի այդ հավաքը ու որոշեցի մասնակցեմ։ Այդ հավաքն ընկավ իմ ծննդյան օրը ու տենց իմ ծննդյան օրը շատ հետաքրքիր ձև անցավ ու ես ուղղակի սիրարվեցի այդ միջավայրին, այնքան ինձ դուր եկավ այդ ամեն ինչը, այդ մթնոլորտը իրանց գաղափարախոսությունը, որ ես ոնց որ գտա ինձ Հայաստանում։ Այսինքն պատերազմ գնացիք ոմայից հետո, հա։ Այո, ես պատերազմից առաջ մասնակցեցի 2 հավաքի, հուլիսին ու օգոստոսին, 2 10-օրյա հավաքի։ Պատերազմից վերադարձաք արդեն այն որոշումով, որ պիտի մնաք հայրենիքում։ Այո, այդ որոշումը ես կտրուկ կայացրեցի հենց պատերազմի ընթացքում, որ ես էլ չեմ ուզում հետ գնամ Ռուսաստան։ Ինչու ավելի շուտ չէիք եկել այդ մտքին հայրենիքում մնալու։ Պատերազմը դեռ ինչ-որ ուղղակի ոչ մի տրիգեր չի եղել, էլի ոնց որ տենց ինչ որ պատճառ է պետք, որ այդ միտքը ծնվի քո մոտ, իսկ պատերազմը շատ մեծ տրիգեր է, որտեվ այնտեղ դու մաքսիմալ կերպով բացվում ես ինքդ քո հանդեպ, խոսում ես քո հետ, շատ արդար ես, էլի քո հետ ու հասկանում ես թե ինչն է քո համար կարևոր, թե ինչը չէ։ Եվ երկրորդ անգամ, երկրորդ փորձը արեցիք արդեն այլ ոլորտում, նախագծերի կառավարում։ Ինչի հենց այդ ոլորտը այս անգամ։ Նախ ուսումնասիրեցի շուկան, հասկացա, որ իսկապես պահանջարկը կա նախագծերի ղեկավարի, project manager, product manager, գրեթե բոլոր IT ընկերությունները մեկից ավել հաստիկներ ունեն այս մասնագիտության դեր մարդկանց համար։ Հետո համեմատեցի իմ կրթության եւ նախորդ աշխատանքային փորձի հետ, հասկացա, որ շատ նմանություններ ունեն, այսինքն իմ ունեցած հիմքի, կուտակած փորձի հիման վրա ես կարող եմ կառուցել նոր մասնագիտական ուղի։ Բանկային համակարգում վերջին 1.5 տարին զբաղվում էի ձեռքով կատարվող աշխատանքների ավտոմատացմամբ, այսինքն կազմում էի նախագծեր, նախագծերի նկարագիր, տեխնիկական նկարագիր, աշխատում էի IT թիմի հետ, որից հետո ընդունում էի պրոյեկտը, ստուգում, թեստավորում եւ տանում այն իրական միջավայր։ Փաստացի վերջին 1.5 տարին ես հենց դրանով էի զբաղվել, սակայն ձևակերպված էի այլ հաստիկով։ Մի քանի on-line կուրս նայեցի ու հասկացա, որ այո, դա մոտ է իմ էությանը եւ իմ նախորդ կրթությունը, մասնագիտական փորձը ինձ կարող են հնարավորություն տալ հենց այս ոլորտում կայանալ։ Եվ առաջին քայլը էլի դասընթացներից սկսեցիք։ Online, այո, նախ on-line կուրսերով հասկացա, որքան է այդ մասնագիտությունը ինձ հետաքրքրում, ես ինձ տեսնում եմ այնտեղ թե ոչ, որից հետո արդեն դիմում էի հաստիկ այլ աշխատանքի համար, ստացա առաջարկ, առաջին առաջարկս եղել է AMX-ից, որը միավորում է Հայաստանի ֆոնդային բորսան եւ կենտրոնական դեպոզիտարիան, որպեսզի միանամ իրենց թիմին որպես տեղեկատվական տեխնոլոգիաների բիզնես վերլուծաբան, հետագայում արդեն որպես նախագծերի ղեկավար։ Բիզնես վերլուծաբան լինելուն զուգահեռ ես արդեն օֆլայն կուրսերի էի հաճախում որպես նախագծերի ղեկավար։ Կուրսերն ավարտելուց հետո արդեն իմ ընկերությունը ինձ նոր առաջարկ արեց որպես նախագծերի ղեկավար։ Իսկ ինչպես սկսեցիք այդ ոլորտ մտաք, ո՞րն էր ձեր առաջին քայլը։ Պատերազմից առաջ Facebook-ում հանդիպեցի մի հատ հայտարարություն, որ Հայաստանում բացվում է ծրագրավորման դպրոց միջազգային։ Գիտեի այդ դպրոցի մասին, ինքը շատ հայտնի է ամբողջ աշխարհով ու միանգամից հասկացա, որ այս լավագույն տարբերակն է սկսել
մտնել այդ ոլորտի մեջ։ Ընդունվելուց կա երկու հատ փուլ։ Առաջի փուլը ուղղակի on-line ինտերվյուի նման բան է, ես իրան հեշտ անցա։ Երկրորդ փուլն է պետքա փորձնական մի ամիս սովորես դպրոցում ու այդ մի ամիս սովորելուց հետո իրանք որոշում են կայացնում դու մնում ես թե չէ։ Դպրոցը անվճար է ու դրա համար շատ մեծ կոնկուրենցիա կար, մոտ 1500 ուսանող էին ուզում ընդունվեին, բայց ընդունվեցին 150 հոգի։ Այդ մի ամիսը, որ ես պետք է անցնեի, տենց հանգամանքների բերումով ընկավ հոկտեմբեր ամսվա վրա, իսկ ես այդ վաղ մարտի դաշտում էի ու իմ մեջ արդեն ցենց հույսս կորել էր, որ ես այդ դպրոցը կարենամ անցնեմ, կհասցնեմ հետ գամ, բայց ես Արցախ մեկնելուց առաջ ես զգուշացրեցի դպրոցում, որ ինձ սպասեն մի ամիս կամ երկու ամիս, որ ես շատ եմ ուզում այդ դպրոցը փորձեմ ու ասացին, հա, կսպասենք։ Երբ որ հետ եկա Արցախից նոյեմբերի 21-ին սկսվեց իմ ուսումը, բավականին բարդ էր այդ 44 օրից հետո միանգամից նստել համակարգիչի դեմ ու սկսել ինչ-որ բան սովորել այն ոլորտում, որտեղ դու ընդհանրապես ոչ մի բան չգիտես։ Ու դպրոցի պայմաններն շատ էքստրեմալ են, աշխատում 24 ժամ 7 օր ու այդ դպրոցում չկան ուսուցիչներ, то есть դու սովորում ես ինքդ ուրիշ ուսանողների հետ։ Իսկ այս սկսելուց ինչ որ վախեր ունեիք, որ չի ստացվի կամ միգուցե նոր եք, անփորձ եք։ Այո, կային նման մտահոգություններ, բայց իմ թիմի, իմ անմիջական ղեկավարի քաջալերող խոսքերից, նրանց գոհունակությունից հասկացա, որ կարողանում եմ այս ոլորտում ինձ առավելագույնս դրսևորել, այստեղ շատ էր օգնում իմ նախորդ աշխատանքային փորձը բանկային համակարգում, որովհետև ես աշխատում էի ֆինթեք պրոդուկտների վրա, որտեղ աշխատող թիմը պետք է ունենա ֆինանսական կրթություն, ինչպես նաև այդ ոլորտում աշխատանքային փորձ եւ ոլորտը ինձ համար նորություն չէր, պարզապես ֆինանսական գործողությունները, գործարքները ինտեգրում էինք տեխնոլոգիական ոլորտ եւ Հարկաստը ես կարողացա հաջողել արդեն այս նոր երկրորդ ուղղությամբ։ Առաջի մի քանի ամիսը շատ բարդ էր, որովհետև ոնց որ դու ընկնում ես միանգամից ծրագրավորման աշխարհ, բայց առանց ոչ մի գիտելիք, նաև իմ մոտ բարդությունները կախված էին այդ իմ էմոցիոնալ ոնց որ ֆոնի հետ կապված բավականին բարդ էր։ Համակարգիչի դեմ ինչ-որ գործ անել ու չմտածել ուրիշ բանի մասին։ Բայց այդ բարդությունները ես արագ հաղթահարեցի, որովհետև ցանկությունը շատ մեծ էր արագ մտնել այդ ոլորտի մեջ։ Ավարտեցիք ձեր ուսումը ու սկսեցիք աշխատել։ Իրականում այդ դպրոցը ոչ մեկ չի ավարտում, իրեն համարյա թե հնարավոր չի ավարտել։ Ծրագիրը նախատեսված է մոտ 2 տարով, 90% ուսանողները մի տարի հետո արդեն գտնում են աշխատանք։ Դրա համար դպրոցը չեն ավարտում։ Ես էլ այդ նույնպես մի տարի հետո անցա աշխատանքի ու դպրոցը ու լքեցի։ Այսինքն կա ինչ որ, չգիտեմ, քանակ, հա, դասերի կամ չգիտեմ, ինչ որ կուրսերի, որոնք առաջադրանքների, հա, եւ կարող եք հանգիստ կեսից դուրս գալ եւ աշխատել։ Իսկ վերադառնալ կարող եք հետ։ Իրականում այնտեղ կա ամեն ուսանողին տրվում են օրեր, ու քանի որ այդ օրերը չեն լրացել, դու կարող ես հետ գաս, ու այդ օրերը ավելանում են քո կողմից կատարված առաջադրանքներով։ Քանի որ ես մոտ 2 ամիս ոչ մի առաջադրանք չի արել, իմ օրերը լրացան ու ես էլ չեմ կարող հետ գամ, բայց ես չեմ տխրում, որովհետև ես գտել եմ իմ աշխատանքը արդեն։ Իսկ այ աշխատանքը ավելի բարդ է, քան թվում է։ Չէ, իրականում աշխատանքային process-ում ավելի արդյունավետ ես դու քո մասնագիտական աճը ցույց տալիս։ Ես քիչ մի տարի սովորել եմ, բայց 1 ամիս աշխատելուց ես ավելի շատ բան սովորեցի, քան թե մի տարի ուղղակի սովորելուց։ Բայց այդ մի տարի սովորելը ինձ թվում է անհրաժեշտ է, քո համար ստրեսային չլինի մտնել աշխատանքի միանգամից, արդեն պլյուս-մինուս ծանոթ լինես ոլորտին, տերմիններին ու ոնց որ շոկ չապրես էլի։ Հաստատ ձեր մասնագիտությունը, հա, որ այդքան տարիներ շարունակ սովորել էիք, դες օգնեց այս ոլորտում, Այո, միանշանակ։ Իզուր չէր։ Ոչ, դա ամուր հիմք հանդիսացավ ինձ համար, որպեսզի դրա վրա կառուցեմ նոր մասնագիտությունը։ Այստեղ ես արդեն տեսական բավականին խորը գիտելիքներ ունեի ֆինանսների ոլորտից եւ հիմա ես հեշտությամբ կարողանում եմ ֆինանսական պրոդուկտների տեխնոլոգիական լուծումները կազմել, մշակել եւ տրամադրել տեխնիկական թիմին, քանի որ ծրագրավորողները իրենք
ֆինանսների ոլորտի մարդիկ չեն եւ իրենց համար շատ հասկացություններ խորթ է, անհասկանալի է։ Ես կարողանում եմ իրենց մանրամասն բացատրել, նկարագրել, ներկայացնել մեր vision-ը, որի հիման վրա իրենք կարողանում են արդյունավետ կատարել ծրագրավորման աշխատանքները եւ ցանկալի product-ը մեզ հանձնել։ Ինչով եք զբաղվում հիմա։ Այս պահին AMX-ում աշխատելուն զուգահեռ միացել եմ թե 42 թիմին եւ իրենց հետ համատեղ աշխատում ենք մեր ստարտափ նախագծի վրա, այդտեղ ներգրաված եմ որպես product manager։ Մենք ստեղծում ենք մի հարթակ, որը միավորելի է գործատուների եւ ՏՏ ոլորտի մասնագետներին։ Շեշտը հիմնականում դրել ենք աշխատանքային իրավահարաբերությունների հաստատման վաղ թափանցիկության վրա, գործատու աշխատող հարաբերություններում բազմաթիվ գործողություններ կան, որոնք ավտոմատացնելու ենք։ Ձանձրալի բյուրոկրատական այդ process-ը տանում ենք թվային միջավայր եւ երկու կողմի համար էլ հաճելի գործընթաց լինի։ Բազմաթիվ լուծումներ կան, MVP-ն 2-3 ամսից պատրաստ կլինի եւ դա կհանձնենք մեր վերջնական սպառողներին։ Շատ լավ, այսինքն ոնց է դա աշխատելու։ Ինչ որ կազմակերպություններ, հա, եւ մարդիկ, որոնք փնտրում են աշխատանք, այո, հանդիպելի են այդ հարթակում, կարողանալի են լավագույնս ներկայացնել իրենց որպես մասնագետների։ Դա սոցիալական հարթակ չի լինելու, ի տարբերություն LinkedIn-ի։ Այստեղ հիմնական շեշտը դրված է մասնագիտական հմտությունների կարողությունների վրա եւ գործատուները ունեն հասանելիություն բոլոր պլատֆորմում գրանցված անձանց, կարողանալի են մի քանի ֆիլտրի միջոցով գտնել իրենց անհրաժեշտ հենց այն կադրին, որի հետ իրենք ուզում են աշխատել, շարունակել իրենց աշխատանքային հարաբերությունները։ Եվ այս ամբողջ process-ը հարցազրույցների հրավիրելուց մինչև աշխատանքի առաջարկ փուլը ամբողջությամբ ավտոմատացված է տեղի ունենալու։ Այսինքն 3-4 կլիկի օգնությամբ HR մասնագետը կարող է միանգամից տասնյակ մարդկանց ուղարկել հարցազրույցի հրավերներ, ի տարբերություն բոլորին հատ-հատ գրելու կամ զանգելու։ Այսինքն մասնագետը, որ փնտրում է աշխատանք, մուտք է գործում հավելված, տեղադրում է CV-ն, հա, ուզում հասկանալ ոնց ենք։ Ոչ միայն նա, ով փնտրում է աշխատանք, այլ դա պլատֆորմ է, որտեղ հավաքվելու են բոլոր ՏՏ ոլորտի աշխատող մասնագետները։ Շատ հաճախ մարդը չի փնտրում աշխատանք, բայց headhunter-ների միջոցով ստանում է շատ լավ առաջարկ եւ թեև ինքը մեկ ամիս առաջ չէր մտածում աշխատանքը փոխելու մասին, բայց այնպեսի գայթակղիչ առաջարկ է ստանում, որ մտքափոխվում է։ Այսինքն այդ հարթակում լինելու են ոչ միայն փաստացի գործազուրկ անձիկ, այլ բոլոր աշխատողները, իհարկե ովքեր որ կցանկանան լինել հարթակում, ներկայացնել իրենց մասնագիտական կարողությունները, հմտությունները, բոլոր այս մարդիկ լինելու են գործատուների տեսադաշտում, այսինքն ցանկացած ժամանակ կարող են տեսեք LinkedIn-ում այդ հնարավորությունը կա, բայց այնտեղ նախ մերժումներն է շատ, որովհետև HR-ը դիմելուց առաջ չի կարողանում ամբողջովին ուսումնասիրել արդյոք այդ կադրը իրեն հետաքրքիր է, թե ոչ։ Այս հարթակում նա կարող է իր keyword-երի ֆիլտրների միջոցով ընտրել հենց այն մարկանց, ովքեր առավելագույնս համապատասխանում են տվյալ հաստիքին։ Իսկ այդ միայն հայկական շուկայի համար լինելու թե նաև միջազգային։ Չէ, միջազգային է լինելու, ընդ որում MVP-ն մենք անգլերեն լեզվով ենք թողարկելու, մեր առաջ պայմաններ դրած հնարավորինս շուտ շուկա մտնել եւ սա համընկավ հիմա Հայաստան ներգաղթած բազմաթիվ ՏՏ մասնագետների գալու հետ ու պետք է հնարավորինս արագ պրոդուկտը շուկա հանենք, որպեսզի կարողանանք այդ մարդկանց համախմբել, միավորել մի հարթակում եւ ինչ-որ կերպ կարողանալ օգտակար լինել իրենց։ Իսկ այ կոնկրետ հիմա ինչով եք զբաղվում, ծրագրավորում, դա շատ լայն հասկացություն է։ Այո, դա հետաքրքիր հարց է, մեր կազմակերպությունը, ես աշխատում եմ Instigate կազմակերպությունում, լիքը պրոյեկտներ ունենք։ Հիմնական ուղղությունները դա ռազմավարական ուղղություններ են ու փորձում ենք ստեղծել տարբեր ռազմական ծրագրեր։ Կոնկրետ ես հիմա աշխատում եմ, չգիտեմ ոնց դա ասեմ հայերեն կամ ռուսերեն, բայց ասեմ անգլերեն, peer-to-peer distributing system-ը, ինքը ինֆորմացիա փոխանցելու միջոց է պահպանելու լոկալ ցանցում, որը կարող է ոչ թե կարող է հաստատ մեզ պետք կգա ապագայում
որ մենք ունենանք մեր լոկալ ցանցը Հայաստանում։ Ինչ խորհուրդ կտաք մարդկանց, որոնք ուզում են իրենց կյանքում ինչ-որ բան փոխել, մենք չգիտեմ, ինչպես դուք մասնագիտություն փոխել, բայց ինչ-որ բան իրենց հետ ապահում, մտածում են, տատանվում են, չեն վախեր ունեն, ինչ խորհուրդ կտաք իրենց ձեր փորձով։ Առաջինը երբեք մի նայեք ձեր տարիքին, որովհետև կա այդ կոմպլեքսը, որ մարդը որոշակի տարիքի հասնելուց հետո, որոշակի ոլորտում կայանալուց հետո մտածում է, որ նա այլևս այն տարիքում չէ կտրուկ փոփոխությունների համար։ Օրինակ ես փոփոխությունների իմ կյանքում, մասնագիտական փոփոխությունները իրականացրել եմ 30 տարեկանում եւ տարիքը բացարձակ կապ չունի, 18 տարեկանը, 20, 30, 40, 50 բոլորս ունենք նույն հնարավորությունները, ինֆորմացիայի նույն աղբյուրը, ինչպես on-line կուրսերը, off-line կուրսերը, Google-ը, YouTube-ը իրենք տեղեկատվության տրամադրման անսպառ աղբյուրներ են։ Պարզապես պետք է նպատակ դնել մեր առաջ, ձգտել ավելիին եւ կունենանք ցանկալի արդյունք։ Ես կուզեի ինչ-որ մեկը ինձ ասեր այդ որոշումը կայացնելուց առաջ, որ երբեք չպետք է վախենաս ժամանակ կորցնելուց։ Այդ ամենամեծ վախն է ինձ թվում մարդկանց մոտ, որ իրանց թվում է թե իրանք կորցրել են իրանց կյանքի 5 տարին, որը անց են կացրել համալսարանում ու այդ մասնագիտությունը չեն օգտագործելու։ Ես ընդհանրապես չեմ տեսնում ոչ մի խնդիր ժամանակի հետ կապված ու այդ որոշումը ինձ համար շատ հեշտ է եղել։ Երկրորդը ուսումնասիրեք շուկան եւ դուրս հանեք այն ոլորտները, որոնք ձեզ առավելագույնս կհետաքրքրեն, փորձեք համեմատականներ գտնել ձեր ընտրած ոլորտի եւ ձեր ներկայիս աշխատանքի միջեւ։ Մի քանի on-line կուրս նայելուց հետո դուք ամբողջովին կհասկանաք, ձեզ այդ ոլորտում տեսնում եք, թե ոչ։ Բնականաբար, եթե տեսնում եք, շարունակեք հետագա զարգացման քայլերը։ Մի վախեցեք մարտահրավերներից, դրանք ընդունեք որպես հնարավորություններ եւ համոզված եղեք ցանկացած մարտահրավեր հաղթահարելուց հետո դուք գտնվելու եք մասնագիտական նոր մակարդակի վրա, ավելի բարձր, որը շատ ուղիղ կապ ունի ձեր կենսամակարդակի կյանքի որակի բարելավման հետ։ Հիանալի։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։ Չպետք է երբեք վախենաս կտրուկ քայլերից։ Դա էլ է շատ կարևոր։ Երբ որ երկար մտածում ես, գտնում ես շատ պատճառներ այդ քայլը չանելու։ Դրա համար կտրուկ որոշելը շատ լավ է, ինձ թվում է, ու չվախել ժամանակ կորցնելուց, որովհետև հիմա դա ժամանակ կորցնել չի, ես միշտ կարամ իմ առաջի մասնագիտությունը օգտագործեմ ՏՏ ոլորտում ու լիքը օգուտ բերեմ համ Հայաստանին, համ այդ մասնագիտությանը։ Դրա համար ինձ թվում է վախենալու բան չկա։ Պիտի ուղղակի փորձեք, եթե ուզում եք։ Շնորհակալ եմ Սերոբ ջան, մեծ հյուրընկալելու համար, զրույցի համար, շատ հետաքրքիր էր, կարծում եմ մեր հեռուստադիտողներին, որոնք նաև ուզում են նոր մասնագիտություն ձեռք բերել, ինչու ոչ, նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, իրենց համար շատ հետաքրքիր կլինի ձեր խորհուրդները, ձեր պատմությունը։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։